Ասում էին այդ աղջիկն է կրակել Սերոփի վրա ու հենց իրանց կլուբում։ Դու էլ դենց հանիր կրակեր, հա՞։ Հա, մեզ վրա կրակեցին։ Ինչ։ Եթե այդ աղջիկը Սերոփին խփել է ու ես ընթացքում նրա ողջ աղջիկը բռնել, ուրեմն ինքը ավելին է անտունակ։ Հիմա ինձ պետք է հավատաս, շատ է պետք։ Ուշտավոր նորից գտնեմ հավատը։